Մայիսի 17-ին ոստիկանության վարշապատի բաժնում Միկին հաղորդում էր տվել, որ նախորդ օրը ժամը 21-ի սահմաններում Արմավիրի մարզի Փարաքար գյուղում երթուղային տաքսու մեջ իր պայուսակից գողացել են դրամապանակը։ Ոստիկանության վարշապատի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի և Երևան քաղաքի վարչության աշխատակիցները շուտով գողությունը կատարած անձի վերաբերյալ ստացան օպերատիվ տեղեկություններ։ Մայիսի 18-ին գողություն կատարելու կասկածանքով ոստիկանության վարշապատի բաժին Բերմայի ենթարկվեց 1975 թվականին ծնված, նախկինում 3 անգամ դատապարտված Արարատ Բաղումյանը և Խոստովանես կատարածը, կատարվում է հետաքննություն։ Հարգելի քաղաքացիներ, ցանկացած իր պայուսակ թե ոսկյազարդ կարող է անցագործի թիրախ դառնալ, ուստի ոստիկանությունը դիմում է ձեզ, մարդաշատ վայրերում և քաղաքային տրանսպորտում զգուշ եղեք ձեր իրերի նկատմամբ։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, մայիսի 26-ից 27-ը Հանրապետությունում մարզանագրվել է ավազակային հարձակման 1 դեպք, որը բացահայտվել է։ Արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 11 դեպքից բացահայտվել է 10-ը։ Բացահայտվել է գողության և խարդախության 9-ական, գույքի դիտավորության ոչնչացման, հարկերից խուսափելու, մաքսանենգության և խուլիգանության 1-ական դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության և գույքի դիտավորության ոչնչացման 1-ական դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 7 պատահար, ինչի հետևանքով 2 մարզվել է, 16-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Analytic AM լրատվական կայքի աշխատակիցների կողմից ԱԺ падգամավորից գումար շորթելու վերաբերյալ Հայաստանի Հանրապետության հատուկ քնչական ծառայությունում քնվող քրեական գործի նախաքննության ընթացքում ձերբակալվել է Վանոյի Արտակ մականունով հայտնի Արտակ Գալեստյանը 2015 թվականի աշնանը Analytic AM կայքի տնօրենի հետ նախնական համաձայնությամբ խմբով քաղաքացուց առանձնապես խոշոր չափի շորթում կատարելու կասկածանքով։ Նախաքննությամբ ձեռք բերված տվյալներով Գալեստյանը տնօրինում եւ կազմակերպում է ինչպես Analytic AM, այնպես էլ crimenews.am, armcrimenews.com լրատվական կայքերի գործունեությունը։ Հիշյալ հանգամանքները հիմք են տալիս կարծելու, որ վերը նշված առանձնապես խոշոր չափի շորթումը վերոհիշյալ լրատվական կայքերի աշխատակիցների և Արտակ Գալեստյանի ապօրինի գործունեության միակ դեպքը չէ։ Ուստի հորդորում ենք բոլոր այն քաղաքացիներին, ովքեր տուժել են Արտակ Գալեստյանի և վերջինիս տնօրինման տակ գտնվող կայքերի աշխատակիցների ապօրինի գործունեությունից, դիմեն Հայաստանի Հանրապետության հատուկ քնչական ծառայություն, հասցե Երևան, Վաղաշան 13A, հեռախոս 011-900-035-011-900-052, քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Խարդախություն կատարելու մեղադրանքով հետախուզվում է 1958 թվականին ծնված Ասատուր Կարապետյանը։ Երբեմն հանդես գալով Վարդան անունով նա տարբեր քաղաքացիներից խաբեությամբ հափշտակել է առանձնապես խոշոր չափերի գումարներ։ Ասատուր Կարապետյանի գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցող կամ նրա գործողություններից դուժած քաղաքացիներին խնդրում ենք դիմել ոստիկանության Էրեբունու կամ մոտակա բաժին։ Տեղեկություն հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Ոստիկանության Արտիկի բաժնի կողմից որպես անհետ կորած որոնվում է 1970 թվականին ծնված Շիրակի մարզի նահապետավան գյուղի բնակիչ Արմեն Պետրոսյանը, որը մայիսի 21-ին տնից դուրս է եկել և չի վերադարձել։ Ովքեր որևէ տեղեկություն ունեն Արմեն Պետրոսյանի գտնվելու վայրի վերաբերյալ, խնդրում ենք դիմել ոստիկանության Արտիկի կամ մոտակա բաժին։ Մայիսի 17-ին գողություն կատարելու կասկածանքով ոստիկանության ճամբարակի բաժին Բերման ենթարկվեց 1980 թվականին ծնված Գեղան Մխիթարյանը։ Նրա հանցավոր գործունեության վերաբերյալ քրեական հետախույզները օպերատիվ տեղեկություններ էին ստացել։ Մխիթարյանը խոստովանեց, որ անցած տարվա գարնանից մինչ այս տարվա մայիսի 11-ը 13 անգամ Գեղարքունիքի մարզի Դպրապակ գյուղի անասնաֆերմայից և դաշտերից գողացել է գառներ, ոչխարներ և այլ։ Կողոնը փոխանակել է ապրանքի հետ կամ վաճառել։ Գողացված կենդանիների ստույգ թիվը հնարավոր եղավ պարզել միայն, երբ ոստիկանները բաժին հրավիրեցին տուժողին։ Գողացել էր 38 կառ, 13 ոչխար և 1 այծ, վաճառելով շուրջ 1.5 միլիոն դրամի վնաս։ Տուժողը նախկինում ոստիկանություն չէր դիմել, մտածել էր, թե գողացված անասունները կորել են, խառնվել այլ հոտերի հետ կամ գազաններն են հոշոտել։ Փաստի արդի վարուցվել է քրեական գործ, քննությունը շարունակվում է։